Քաղաքացիները եկամուտների տարեկան հայտարարագիրը պետք է ներկայացնեն։ Պետք է, բայց այսօր վադրությամբ երկրում ընդամենը 9000 մարդ է եկամուտների հայտարարագիր ներկայացրել, առաջին փուլով նախատեսված մոտ 120 000 պետական ծառայող եւ մի քանի այլ խումբ անձանցից։ Պետության սահմանած այս պահանջը սոցցանցերում նույնիսկ բիզնեսի առիթ դարձավ։ Կուզեք լրացնենք ձեր փոխարեն բարդ թվացող գործընթացը մեր թիմի հետ պարզ կդառնա առաջարկներով, բայց հասարակության անտարբերությունը, пассивությունը դա էլ չփոխեց։ Պատճառները տարբեր են։ Որոշ քաղաքացիների դեպքում խիստ նույնականացման համակարգն է խնդիր տալիս։ Մարդկա անձնագրային ծառայությունում ID card ստանալու հերթը ամիսներ հետո է հասնելու։ Նման իրավիճակում հայտարարագիր ներկայացնելու վերջնաժամկետ մայիսի 1-ը ռեալ չէ։ Գնահատեցին Պեկում եւ 81 օրով հետաձգեցին գործընթացի ավարտը։ Եկամտային հարկի տարեկան հաշվարկի հայտարարագրի ներկայացման վերջնաժամկետը հետաձգվել է մինչեւ 2024 թվականի հուլիսի 22-ը։ Կոմիտեի վարչարարները հիշեցնում են, տարեկան եկամուտների հայտարարագիր ներկայացնելը քաղաքացու վրա ֆինանսական հարկային նոր բեռ չի դնում, ավելին՝ գումարային բոնուս է տալիս ընտանիքի առողջապահական ու կրթական ծախսերի համար։ Իրենք իրենց կողմից էլեկտրոնային փաստաթուղթ լրացնելը քայլ-քայլ հուշող ուղեցույց են պատրաստել։ Ծրագրի ղերծանրաբեռնվել կախելու չբողոքելու համար մարդկանց հորդորում են։ Ով քարտի, էլեկտրոնային ստորագրության կամ տեխնիկական այլ խնդիր չունի, ԵՍՄ-ում հաստատեք ձեր անձն ու ամրանը չսպասելով ավարտեք գործը։ Ովքեր արդեն անցել են նույնականացում կամ նույնականացման խնդիր չունեն, ապա կարող են չսպասել մինչև հուլիսի 22-ը եւ հաշվարկը հայտարարագիրը ներկայացնել մինչև մայիսի 1-ը։ Քանի որ տվյալների մի մասը ծրագիրը հարկայինի բազաներից ինքնաշխատ եղանակով է գեներացնում, Պեկում վստահ են, հայտարարատուների մեծ մասը չի դժվարանա այն ինքնուրույն դրացնել։ Ովքեր դա համառորեն չեն անի նաեւ մինչև հուլիսի 22-ը, վերջին քայլով պետք է սեղմել հանձնել Պեկ կոճակը։ Սկզբում նախազգուշացում կստանան, հետո արդեն տուգանքի ռիսկ կա։ Հերմինե Բաղդասարյան, Նուրեր։